եմ հայ ժողովրդին, գոյություն ունի երրորդ համար, ուժեղ Հայաստան կուսակցություն, ուշադիր մի դարձրեք ոչ մի բանի, թասիբով, առանց վախ, առանց ոչ մի բան։ Ուժեղ Հայաստան կուսակցությունը մեր առաջնորդ Սամվել Կարապետյանի հետ միասին։ Հիմա Նիկոլ Փաշինյանն է եկել։ Вообще չի էլ հետաքրքրում, Яндекс եմ քշում մեկակայնա պրոստ, որ ասեմ ուժեղ Հայաստան, այս մարդիկ էլ լսեն։ Աղջան։ Ինչն է ձեր հիասթափության պատճառը։ Ամեն ինչը, սաղը, լրիվ, որ հայի կեցվածքը կորցրել է, հայը իր դիրքորոշումը կորցրել է, իր հայրենիքի մեջ չի կարում ապրել, վախենում է ապրել, սպառնում են, վախցնում են, պատերազմ կլինի, կգողան անտանեն, կփակեն պատվալներում, վախցնում են սաղ հայ ազգին, աղջան։ Չէ՞ք մտավախություն չունեք, որ գուցե ձեզ Ընդհանրապես բռնեն էլ բռնեն, ինչ անենք։ Մի օր ծնվել էր, մի օր էլ կմեռնեմ, այն անջան, ինչ անենք, որ կորցնենք Հայաստանը, որ վախենանք մեռնելուց։ 5000 հոգի տղա մահացել են, ինչ եղավ, բան էլ չեղավ էլի, մերերը լացեցին ու անցավ գնաց։ Ոչ մի բան էլ չեղավ, ինչ եղավ։ Թասիբով հայ եք, պետք է կայնի ուժեղ Հայաստանի կողքը, գոնե անունը, բառը արդեն հերիք է, որ վախցնի սաղին։ Ակնկալիքներ ունեք այս ընտրություններից։ Սամվել Կարապետյանը կանցնի 1000%-անոց, ոչ մի խնդիր։ Մենակ բռնեն, տանեն սաղին, լցեն, գողանան, վախցնեն, ուրիշ ոչ մի բան։ Այդքան է հերիք ա, նան ջան։ Հայ ազգին խնդրում եմ, սաղ, տավուշով, լոռով, սաղ Հայաստանի Հանրապետության ինչքան քաղաքացի կա, ինչքան տղա ու կին ու աղջիկ կա, խնդրում եմ սաղին, ուժեղ Հայաստան երրորդ համար։ Всё, նան ջան, կարաս անջատես ցավը։